Ձեր, ես եմ Ռաֆայելը, ես մի քիչ խաղացել եմ իհարկե, ու էսի արդեն երկրորդ սերիան է մեր արկածների Disaster No Peace խաղում։ Նայեք, ես արդեն Ամերիկան գրավել եմ, Կանադան գրավել եմ, էսի Դանիան է, եթե չգիտեիք, էսի ոչ թե այս երկիրն է պստիկ, դրա մասը այս Իսլանդիան, էնի էսի Դանիան է, Denmark, Greenland, Denmark, նայեք, տեսաք։ Հիմա իմ ցելը, ես համարյա ամբողջ Ասիան վեկալել եմ, նու վեկալել եմ եկա, ինձ պետք է վեկալել Եվրոպան ամենաշատը, հետո Աֆրիկան, հետո նոր էս սրանք, որտեվ սրանք մի քիչ թուլ են։ Հիմա ես թուլ եմ ու ինձ թվում է ես կգնամ Արգենտինայի վրա։ Էսա կուժեղանամ, բոլորին իրեք անեմ, նայեք ես ինչքան փող ունեմ հիմա, 31, 33 հազար։ Հիմա պետք է սաղին դարձնեմ իրեք աստեղ, սպասի սրան ավելի ուժեղացնենք։ Սրան շատ եմ սիրում ես։ Ա, լավ, այդ պետք չի։ Սա կդարձնենք բոլորին իրեք աստեղ ու կգանք վայնա իրանց վրա։ Ժողովուրդ ջան, լայքերը դրեք ու բաժանորդագրվեք այս ալիքին։ Ես շուտվանից վիդեոներ սենց չեմ գցել, ու էսի շատ լավ է, որ ես ամեն օր կարելի ասել տանջվում եմ ու ձեր համար վիդեո եմ չարչարվում, մտածում, գցում։ Էսի արդեն սերիա 2-ն է իմ վիդեոյի Dictator No Peace-ի։ Հիմա այս թվում է մենք կարանք ատակա անենք, որտեղ իրանց մոտ բոլորը 60 է, իսկ մեր մոտ մեկը 90 է, մեկը 70, մեկը 66։ Էսա կգանք Արգենտինան մերը կլինի, բայց ասենք մեզ ինձ հիմա ամենաշատը Եվրոպան է պետք։ Իմ կարծիքով էս փոքր մասերը կգրավենք, որտեվ ըստ Եվրոպայում Ֆրանսիան 5 աստղ է, Իսպանիան 5 աստղ է, Իտալիան 5 աստղ է, Գերմանիան 5 աստղ է։ Ուկրաինան ես գրավել էի, բայց մի հատ էլ կգրավեմ այս վիդեոյում։ Իրանք հետ են գրավել իրանց բանով ու ստեղ ինչ ա բերում, общий итог войны победа, ուռա, Արգենտինան մերն ա։ Ստե Արգենտինան մեզ միանգամից 4 ոսկի տալիս է վայրկյանը։ Ես դե ամենաշատը սամոլյոտն եմ հասցնում բռնցնեմ ու տենց, ինձ թվում է մի քիչ սպասեմ փող հավաքվի ու էլի կմիանամ։ Ձեր համար ինձ թվում է կլինի էդի մի վայրկյանից շուտ, իսկ իմ համար մի քանի րոպե։ Դե ինչ, հենց հիմա ստոպ կտամ։ Հետագա արդեն նայեք ինչքան փող հավաքել, 216 հազար։ Ես կդարձնեմ բոլորին 3 աստղ։ Ամենալավ առիթն է։ Պատկերացրեք, արդեն ես սովորական տղա եմ ու արդեն երկրորդ սերիայում իմ մոտ բոլորը 5 աստղ են։ Հայաստանը հիմա ամենաուժեղն է։ Տանում բոլորին գնամ գրավեմ։ Ում պետք է։ Ինձ թվում է ամենալավ բանը կլինի այն, որ դուք գրեք կոմենտներում ում գրավեմ։ Հիմա ես ձեզ մոտավոր բոլորին ցույց կտամ։ Եթե դուք մինչև ստե նայել եք, այսինքն մինչև վերջ նայել եք, սա կպրծնի մեր վիդեոն։ Մեր ցելը այսօր եղավ, որ մենք հասնենք բոլորին 5 աստղ։ Մենք հասանք։ Ու փողը 141 հազար է հիմա։ Նայեք, դուք մեզ կասեք, եթե թուլ է, երկու հատ կասեք կամ երեք հատ, եթե շատ ուժեղ են։ Նայեք, ես փող ունեմ։ Ես կանամ երկու հատ 5 աստղի վրա գնամ։ Կանամ օրինակ գնամ Իտալիայի ու Ֆրանսիայի, կամ գնամ Գերմանիայի ու Իսպանիայի։ Դուք եք որոշողը, ժողովուրդ։ Հիմա նայեք, դուք կորոշեք, դուք կորոշեք, թե մենք ինչ պետք է անենք ու ես ինչ պետք է անեմ, ու ես կփորձեմ էդի գրավեմ։ Ես հիմա իմ մոտ բոլորը 100 է, իսկ օրինակի համար Գերմանիայում 98-99, Իսպանիայում 95-94, Ֆրանսիայում 98-99։ Ես 100 եմ, իրանք իմ չափի չեն։ Ես իրանցից մի քիչ ուժեղ եմ։ Դες 4-ով 5-ով ուժեղ եմ իրանցից։ Ինձ թվում է ամենալավ տարբերակը կլինի այն, որ դուք ինձ ասեք, թե ես ինչ կարամ բան անեմ, ում կարամ գրավեմ։ Ես արդեն ստե Հնդկաստանը գրավել եմ, Չինաստանը գրավել եմ, Մոնղոլիան գրավել եմ, Ռուսաստանը գրավել եմ, հեն իստեղ Ղազախստանը գրավել եմ, այն մասերը, Բրազիլիան գրավել եմ, Արգենտինան գրավել եմ, էլ ինչ կա, Ամերիկան գրավել եմ, Կանադան գրավել եմ, սի Կանադան, բայց որտեղ է, էս է Կանադան է, նայեք։ Իսկ իսի արդեն Դանիան է, Դանիա։ Դանիան էս է։ Եթե իրանք այս պստիկը վեկալեցին, ուրեմն էս էլ եմ վեկալելու։ Նեն ժողովուրդ ջան, ես ձեզ համարյա ամբողջը ցույց եմ տվել, կարող ասեք Ուկրաինա։ Ես ինձ յաջրկային մնացել է 12 երկիր, կարակ թույլ երկրներ ասեք, ու դեն ես բան անեմ, ունենամ յաջրկան, ու տենց կշարունակենք։ Ինձ թվում է ես արդեն մեծ սպոյլեր արեցի ձեր համար, թե մյուս սերիաներում ինչ կլինի։ Իմ կարծիքով ամենալավը այն ժամանակն է անջատել, ոնց որ հիմա։ Դե ինչ, օ, հիմա չէ։ Չէ, հիմա։ Սենեգալի վրա պետք չի ոչ մի ծախսել։ Լավ։ Այս Սենեգալը մի հատ արագ գրավենք։ Մեկը իրանք 10 են։ Ես 100 եմ։ Ուժեղացնենք սա իմ զինվորիկներին ու շատ ուժեղացրեցին ու ինձ թվում է կանջտեմ։ Դե ինչ, տեսություն բոլորին։